Մարկոս 4:24 Ինչ է նշանակում եւ ասեց նրանց. Տեսեք, ինչ եք լսում, ինչ չափով որ չափեք, նրանով էլ ձեզ կչափվի եւ կավելանա ձեզ լսողներիդ։ Հետաքրքիր է, որ մենք հարցերին պատասխանելուց պիտի սովորենք կամ հարցի պատասխանը որոնելուց պիտի սովորենք համատեքստը ընթերցել։ Եկեք միասին բացենք Մարկոս 4 գլխի 24-րդ խոսքը եւ կարդանք, թե դրանից առաջ ինչի մասին էր խոսում։ 21-րդ խոսքում Տեր Հիսուսն ասում էր. «Միթե ճրակը գալիս է, որ գրվանի կամ մահճի տակ դրվի, չէ՞ որ ճրակակալի վրա դրվի, որովհետև ծածուկ բան չկա, որ չհայտնվի եւ մի թաքուն բան չեղա, որ դեպի հայտնություն չգա. Եթե մեկը լսելու ականջ ունի, թող լսի եւ ասես նրանց. տեսեք ինչ եք լսում, ինչ չափով որ չափեք, նրանով էլ ձեզ կչափվի եւ կավելանա ձեզ լսողներիդ, որովհետեւ ով ունի, նրան կտրվի եւ ով չունի, այն էլ որ ունի, վեր կառնվի»։ Զգույշ եղեք, ինչպես եք լսում։ Զգույշ եղեք, ուշադիր եղեք, թե ինչ եք լսում։ Եվ կարծում եմ, Տեր Հիսուսը, երբ որ սովորեցնում էր, ուշադրության էր արժանացնում իր խոսքերը։ Ասում էր, ուշադիր եղեք, ինչ եմ ձեզ ասում։ Դուք պիտի գնահատեք այն, ինչ որ լսում եք։ Դուք պիտի արժևորեք այն, ինչ որ լսում եք։ Հենց հիմա ես հիշում եմ մի օրինակ, որ երբ որ չգիտեմ ձեզ հետ եղել է այդպես, թե չէ, եթե հոգևոր մարդ եք եւ որևէ գիրք են ձեզ նվիրել, եկեղեցում բաժանել են, սովորաբար այդ բաժանած գիրքերը, չասեմ բոլոր հավատացյալները, բայց մեծամասնությունը չի ընթերցում, բայց երբ որ փողը հավաքում ու գնում առնում է, ինքը ընթերցում է դա։ Որովհետև երբ որ դու վճարում ես դրա համար, ինքը քո համար դառնում է թանկ, եւ դու վճարել ես։ Մարդիկ կան, որ սնունդի համար վճարում են, էլտեղ չկա ուտելու, բայց վճարել են, ուտում են, որովհետև վճարել են։ Ոչ ենք թափի վճարել ենք, բայց ձրի բաժանածը հանգիստ կարողանում ես թափես։ Կշտացել եմ, էլ չեմ ուզում։ Տեսեք, հոգեբանությունը դա, չասեմ բոլորի մոտ է այսպես, իհարկե բոլորի մոտ չի այսպես, բոլորի մոտ չի, որ նվիրած գիրկը կամ այդպես բաժանած, համատարած, հազար հատ բաժանում են եկեղեցում, ով էլ հետո մնում է, ասում է, կարագ երկու հատ վերցնեք, ինչ-որ մեկին նվիրեք, եւ այդպես չի, որ բոլորը չեն արժևորում, շատ մարդիկ հենց այս բաժանած գիրքերը կարդում են եւ օրհնվում են, բայց այսպիսի մոտեցում կա, եւ Տեր Հիսուսը խոսում էր, ինչ որ բաներ էր փոխանցում, եւ հետո ասում էր, ուշադիր եղեք, թե ինչպես եք լսում եւ ինչ եք լսում, եւ գնահատեք այն, ինչ որ լսում եք, որովհետեւ ինչ չափով որ չափեք, դրանով էլ ձեզ կչափվի, եւ ձեզ լսողներիդ կավելանա։ Ահա, եթե դուք գնահատեք, եթե դուք թանկ գնահատեք, կիրակի օրը գալիս եք պատգամի, նստում եք, երեկ մի քրոջ հետ էի խոսում, ասում եմ, իմ հետևի նստած քույրը պատգամի ընթացքում քարոզիչից շատ է խոսում։ Ուշադիր եղեք, ինչպես դու կարող ես լսել, եթե դու խոսում ես այդ ընթացքում։ Ինչպես դու կարող ես լսել, եթե այդ ընթացքում քո հեռախոսի մեջ Facebook-ն ես նայում։ Մա ինչ չափով որ չափես, այդ չափով էլ քեզ է չափվելու։ Կկարևորես, կավելանա։ Չես կարևորի, կպակասի։ Եվ ոչ միայն կպակասի, այլ 25-րդ խոսքն ասում է. «Ով ունի, նրան կտրվի, եւ ով չունի, այն էլ որ ունի, նրանից վեր կառնվի»։ Եվ Աստված կնայի,
Ինչ չափով ես դու չափում իր խոսքը։ Դա կլինի պատգամ լսելուց, դա կլինի աստվածաշունչ ընթերցելուց, դա կլինի իր խոսքի հետ առնչություն ունեցող ցանկացած դրսևորում, ինչպես ես լսում եւ ինչ ես լսում։ Ոմանք մոլորեսնողներին լսում են ու ասում են՝ շատ համոզիչ է խոսում։ Իրենց համար կարևորը ճշմարտությունը չի, կարևորը համոզիչն է։ Որոշ մոլորություններ օգնություններով են գալիս, փող են տալիս, եւ որ փող են տալիս, իրանց արդեն ամբյոնա տրվում։ Կարող ես մեր եկեղեցում խոսել, որովհետև այսքան օգնես, կապ չունի մոլորեսնող ես թե չէ, դու օգնություն ես բերում։ Ուշադիր եղեք, ինչ եք լսում։ Ինչ չափով եք չափում։ Քո չափանիշները, շատ լավ բառը հայերեն, չափանիշ, քո չափանիշները հոգևոր են, թե մարմնավոր։ Շահից ես լսում, թե Աստծո խոսքի հանդեպ փափագից ես լսում։ Եվ ով ունի ավելանալու է, եւ ով չունի, այն եղածն էլ վերցվելու է իրանից։ Եթե անտարբեր գտնվենք Աստծո խոսքի սկզբունքներին եւ չզգուշանանք, թե ինչ ենք լսում եւ ինչպես ենք լսում եւ ինչու ենք լսում եւ լսում ենք, թե չենք լսում, եթե չգնահատենք Աստծո մաքուր խոսքը եւ ձգտենք մոլորություններին, որովհետև ինչ-ինչ հետաքրքրություն կա այնտեղ, ապա կպակասի։ Իսկ եթե գնահատենք տիրոջ խոսքը, եթե զգուշանանք ինչ ենք լսում եւ ինչպես ենք լսում, եթե թանկ գնահատենք այն, ինչ որ այսօր Աստված պատրաստել է իր զավակներին հոգևոր սնունդ լինելու համար, հոգևոր շինություն լինելու համար եւ այդ գառան մորթի հակած գայլերից պաշտպանելու համար, եթե գնահատենք, ավելանալու է։ Ահա այսպիսի զգուշացում էր անում Տեր Հիսուսը։ Եվ մենք պիտի ես խրատը, 23-րդ խոսքը, ասում էր, ով ականջ ունի լսելու, թող լսի։ Մենք պիտի այս խրատը հասկանանք, եվ ոչ միայն հասկանանք, այլև կիրառենք մեր կյանքում։